Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Վարգավաճ Հայաստան կուսակցության և խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը իր խմբակցության պատգամավորներին զգուշացրել է զերծ մնալ Քոչարյանի գործով անձնական տեսակետ անհատական կարծիք հայտնելուց։ Առիթը Վարդան Ղուկասյանի հայտարարությունների լրատվամիջոցների հետ զրույցում նա հայտարարել էր, թե կողմ է, որ Քոչարյանը ազատ արձակվի։ Այսօր Ծառուկյանը հայտարարել է, Ղուկասյանը խմբակցության տեսակետը չի հայտնել։ Ի դեպ, ինքը Վարդան Ղուկասյանը այսօր ազգային ժողով չէր եկել։ Ես դրա համար այսօր հրավիրել էի նիստ, որի ժամանակ բոլորի զգուշացված է եղել, որևիցե մեկը անհատական կարծիք ասելու իրավունք չունի խմբակցությունը, որը խմբակցությունը պետք է քննարկվի և ընդհանուր որոշում ոսնելու այդպիսի հայտարարությունն է, հասկանալի է։ Դա պարոն Ղուկասյանի անձնական տեսակետն է, և բնականաբար ես հիմա եւս վերահաստատում եմ, որ դա Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը չէ։ Ինչու է պարոն Ղուկասյանը նման տեսակետ հայտնել, ես կարծում եմ դուք բոլոր հնարավորությունները ունեք այդ հարցով դիմել Վարդան Ղուկասյանին։ Որն է Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետ, այսինքն դուք կողմ եք, որպեսզի անազատության մեջ լինի։ Հայաստանի խմբակցության տեսակետը այն է, որ քաղաքական պրոցեսները այսուհետ նոր Հայաստանում չպիտի միախառնվեն իրավական գործընթացներին։ Դա բացարձակապես իրավական գործընթաց է, մենք ուզում ենք վստահ լինել, որ իրավական գործընթացների վրա որևէ քաղաքական պրեսինգ չկա և չի լինելու, և մենք ուղղակիորեն նպատակահարմար չենք գտնում հնչեցնել քաղաքական գնահատականներ իրավական գործընթացների վերաբերյալ։ Ինչ այսօր ընթանում է Ռոբերտ Քոչարյանի գործի շուրջ, դուք դա իրավական եք համարում, թե նաև քաղաքական ազդեցություններ։ Ես Ռոբերտ Քոչարյանի անձնապես դատավարությանը չեմ հետևում, անկեղծ ասած, նորից եմ կրկնում, մենք կարծում ենք, որ գործընթացները պիտի գնան բացառապես իրավական տիրույթում, և որևէ քաղաքական գնահատականներ չի պիտի հնչեն, առավել ևս անձնական գնահատականներ խմբակցության, որոնք չեն ներկայացնում խմբակցության տեսակետը, անհատ պատգամավորների կողմից չի պիտի հնչեն։ Ասվել է Վարդան Ղուկասյանին, այսօր Ղուկասյանը այսօր վանիստին ներկա չէր։ Խորհրդարանում արդեն ստեղծվել է 2016 թվականի ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողով, դրանում ընդգրկված է 11 անդամ, ընդդիմադիրներ 2-ական պատգամավոր ունեն այս հանձնաժողովում։ Կողմ լինելով հանձնաժողովի գաղափարին, այսօր Բարգավաճ Հայաստանից Նահրա Զոհրաբյանը քննադատել է այս հանձնաժողովը ստեղծելու գործընթացը, իրենց իմքայլը դաշինքը չի տեղեկացրել։ Քննիչ հանձնաժողովի ստեղծման 2016 թվականի ապրիլյան պատերազմի հետ կապված արդեն որոշել եք, ովքեր են ձեզանից ընդգրկված լինելու այդ հանձնաժողովը։ Չենք որոշել, որովհետև մեզ որևէ մեկը իմ քայլից չի դիմել, ավելին մենք մամուլից ենք տեղեկացել, որ իմ քայլի 40 քանի պատգամավորի ստորագրությամբ ստեղծվել է քննիչ հանձնաժողով, ես քիչ առաջ նշեցի իմ գործընկեր լրագրողներին, ես սա համարում եմ ընդհանրապես ոչ, այսպես ասեմ, հա, աշխատանքային մթնոլորտ խորհրդարանում, Եկարի ենք կարող էին դիմել նաև Բարգավաճ Հայաստանին, Լուսավոր Հայաստանին, հատկապես որ մենք ասել ենք, որ մենք ինքներս գտնում ենք, մասնավորապես Բարգավաճ Հայաստանը, որ ապրիլյան պատերազմի հետ կապված հարցեր կան, որոնց պատասխանները պիտի տրվել, բայց այսպես սեպարատ անընդհատ փորձել, այսպես, հա, դանկոյի նման գնալ առաջ և փորձել հանրության մոտ ներկայացնել, որ միայն իրենք են մտահոգ բոլոր այս խնդիրներով, ես սա համարում եմ նոր քաղաքական ուժի մանկական հիվանդություն, կարմրուկի նման մի բան, որը հույս ունեմ ժամանակի հետ կանցնի, իսկ եթե չանցնի, դա շատ վատ է, ինչ ասեմ։ Դիմել ձեզ, ձեր կարծիքով ինչու՞։ Պետք է իրենց հարցնել, որովհետև իրենք այդպիսի, ես հասկացել եմ, որ աշխատավոճ ունեն։ Քնիչ հանձնաժողով ստեղծելու համար կա ընթացակարգ, որը սահմանվում է կանոնակարգի 20-րդ հոդվածի 5-րդ մասի 2-րդ կետով, համաձայն որի հանձնաժողովը, մասնավորապես տվյալ պարագայում անվտանգության և պաշտպանության հանձնաժողովը, իմքայլը խմբակցության կողմից նախաձեռնությամբ ստորագրությունների անպատասխան քանակով ներկայացրել է ազգային ժողովի նախագահին, և եթե այն չէր հակասում նշված պահանջներին, ապա քնիչ հանձնաժողովը իրավունքի ուժով ստեղծվում է, որի մասին հայտնում է ազգային ժողովի նախագահը լիագումար նիստերի դահլիճից, ինչը և տեղի է ունեցել։ Այսինքն նախապես տեղյակ պահելու այդպես ընթացակարգ չկար, որ մենք ստեղծում ենք քննիչ հանձնաժողով։ Ես ձեզ ասացի ընթացակարգը ինչպիսին է, և ինչ վերաբերում է ընդհանրապես անակնկալ լինելուն, կարծում եմ այստեղ որևէ անակնկալ չկա, որովհետև նախ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտության մասին, որը մենք ընդունել էինք իգիտություն, այնուհետև մենք արել ենք խմբակցության նիստ, որից հետո հայտարարել ենք այդ մասին, և խմբակցությունը հաշվել
հաշտետու է հանրությանը և հասարակությանը, և ձեր միջոցով, մամուլի միջոցով մենք իրազեկել ենք, տեղեկացրել ենք։ Իսկ ինչ վերաբերում է կանոնակարգի ընթացակարգերին, ապա բոլորը պահպանվել են։ Զորաբյանը սա իր բնորոշման մանկականություն դրսևորեց ձեր կողմից, որ այս ամեն ինչ ուզում եք միանձնի անել, ձեզ վերագրել, բոլոր հանձնաժողովները, բոլոր նախագծերը դուրս թողնելով կարծես թե ընդդիմության է։ Բոլորովին ես նման միտում չեմ տեսնում իհարկե, եւ չի էլ կարող լինել։ Ընդհակառակը մենք որպես խորհրդարանական մեծամասնություն ձգտում ենք հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի ներառականությունը ապահովենք բոլոր խմբակցությունների կողմից, այդ թվում եւ խորհրդարանական ուժերի կողմից։ Այնպես որ այդ մեղադրանքը թույլ տվեք չընդունել, եւ կարծում եմ Տիկին Զոհրաբյանի նեղվածությունը տեղին չէ։ Ղարաբաղի ազատամարտիկներից Վլադիմիր Բալայանի որդին Ալեքսեյ Բալայանը եւ Քարվաճարի նախկին քաղաքապետ Ռոլանդ Այդինյանը կալանավորվել են։ Նրանց մեղադրանքի առաջադրվել մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնության պապորինի զենք ձեռք բերելու, կրելու կամ փոխադրելու հոդվածով, որը պատժվում է 2-6 տարի ազատազրկմամբ։ Հիշեցնենք, Ալեքսեյ Բալայանը եւ Ռոլանդ Այդինյանը ձերբակալվել էին Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի համակիրների ուղղությամբ կրակա հերթարձակելու գործով։ Սամվել Բաբայանի գրասենյակը հայտարարություն էր տարածել, և մայիսի լույս 29-ի գիշերը Սևան Մարտունի ճանապարհին տեղի ունեցած միջադեպը կապել Ղարաբաղի նախկին վարչապետ, Արցախի նախագահի թեկնածու, ազատ հայրենիք կուսակցության նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Երևան Սևան մայրուղում տեղի ունեցած զինված միջադեպի գործով պաշտպան երկու անձ կալանավորվել է, նրանց մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 2-րդ մասով։ Ուզում նշել, որ քրեական գործի շրջանակներում բացի նշված մեղադրյալներից երկու անձ ներգրավված են որպես կասկածյալ, ընդհանուր առմամբ կասկածյալի 2 և մեղադրյալի 2 դատավարական կարգավիճակ ունեցող անձինք կան։ Ները Ալեքսեյ Բալայանի և Ռոլանդ Այդինյանի մասին է, չէ՞ խոսքը, որոնք որ կալանավորվել են։ Կալանավորված անձինք իրենք են։ Այսօր մոտ 1 ժամից վերաքննիչ դատարանում կկայանա երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների բերած բողոքի քննությունը։ Պաշտպանները բողոքարկել էին Քոչարյանին անձեռնմխելիության հիմքով քրական հետապնդումը չդադարեցնելու վերաբերյալ առաջինատյանի դատարանի որոշումը։ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում է 2008 թվականին սահմանադրական կարգը տապալելու ու նաև առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու համար։ Այս գործով անցնում են ևս 3 նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ։ Առարկության վերաբերում նրան, որ հրապարակային խոսքերում արտահայտել է դիրք որոշում, որը եթե դատարանը գտնավորին չի կաշկանդելու, ապա կարող է շարունակի այդպեսին արել դիրք որոշում։ Եթե դատարանը գտնավոր ամեն դեպքում իր խոսքերը կաշկանդող են իրեն կամ իսկ գործին հանդեպ նախատրամադրված է, այդ դեպքում չի կարող։ Գործին վրա չի կարող անդրադառան, որ մենք իրականում ուրիշ հարց ենք քննարկում այս պրոցեսում։ Մենք քննարկում ենք ոչ թե նրան, որ ինքը հաստատում այդ որոշումը ճիշտ էր տեսել, այլ քննարկում են արդյոք այդպիսի որոշման պայմաններում լավ իրականացնում ամեն ինչ գործողություն պետք է աներ։ Իր հայտնած կարծիքի հետ մեր այս ողքի քննությունը իմ կարծիքով կապ չունի։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Մեկնարկել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հերորյա պետական այցը Մեծ Բրիտանիա, քիչ առաջ ԱՄՆ նախագահի օթանավը ժամանել է Լոնդոնի Սթենսթեդ օթանավակայան։ Այստեղից Թրամփն առաջին տիկին Մելանիա Թրամփի ուղեկցությամբ ուղղաթիռով մեկնել է Լոնդոնի կենտրոն, նրա առաջին կանգառը Մեծ Բրիտանիայում ԱՄՆ դեսպանի նստավայրներ Սպիտակ տան ղեկավարի այցի օրակարգը բավական հագեցած է այսօր Մեծ Բրիտանիայի թագուհի Էլիզաբեթ II-ի կողմից ԱՄՆ նախագահի պատվին ճաշկերույթ կազմակերպի Բուքինգհեմյան պալատում։ Թրամփի այցը մեկնարկում է Մեծ Բրիտանիայում ծագած քաղաքական ճգնաժամի պայմաններում, այցի ավարտի հաջորդ օրը հունիսի 7-ին հրաժարականը ներկայացնելու գործող վարչապետ Թերեզա Մեյը։ Դոնալդ Թրամփն արդեն իսկ իր աջակցությունն է հայտնել Մեծ Բրիտանիայի նախկին արտգործնախարար Բորիս Ջոնսոնին, որ հավակնում է կառավարության ղեկավարի պաշտոնին։ Ջոնսոնը միացյալ թագավորության հիանալի վարչապետ կլինի, այցի նախորդին հայտարարել էր Թրամփը։ Երբեք մի սպառնացեք Իրանին, ամերիկյան ABC հեռուստաընկերությանը տված բացառիկ հարցազրույցում այս մասին նախորդին ասել է Իրանի արտգործնախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը։ Նրա խոսքով Իրանի հասցեին հնչող սպառնալիքները որևէ արդյունքի չեն հանգեցնելու, փորձեք հարգալից վերաբերմունք ցուցաբերել, գուցե դա աշխատի, ամերիկյան հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նշել է Զարիֆը։ Խոսելով Իրանի դեմ կիրառվող տնտեսական պատժամիջոցների մասին, արտգործնախարար Զարիֆը զգուշացրել է, որ դրանք ի վերջո
կարող են շատ լուրջ բարդությունների հանգեցնել։ Նախարարն անդրադարձել է նաև Իրանի ռազմածովային ուժերի Պարսից ծոցում իրականացվող ուժեղացված հսկողությանը, նշելով, որ նման քայլի պատճառը ամերիկյան ուժերի շարունակվող կուտակումն է այս շրջանում։ Մենք պատահական չէ, որ այդ վայրը կոչում ենք հենց Պարսից ծոց, մենք ի վերջո պաշտպանվելու իրավունք ունենք։ Պատկերացրեք միայն, թե ինչ զգացողություններ կունենայիք դուք, ինչ քայլերի կդիմեիք, եթե Իրանը հանկարծ ռազմանավեր ուղարկեր, ասենք, Կալիֆոռնիայի կամ Ֆլորիդայի ափամերձ գոտի, նշում էր Զարիֆը։ Սուդանի զինված ուժերն այսօր լուսադեմին փորձել են ցրել մայրաքաղաք Խարթումի կենտրոնում մի քանի ամիս շարունակվող նստացույցի մասնակիցներին։ Հարաբական լրատվամիջոցների տեղեկություններով բանակային ստորաբաժանումները ցուցարարների ուղղությամբ անկանոն գրակ են արձակել, ինչի հետևանքով առնվազն 2 մարդ է զոհվել։ Ցուցարարները պահանջում են իշխանությունը Սուդանում հանձնել քաղաքացիական կառույցներին, վերջ տալով զինվորականների տասնամյակներ շարունակվող կառավարմանը։ Իրադրությունը Սուդանում սրվեց ապրիլին, երբ բանակը պաշտոնան կարեց վերջին 30 տարիներին երկիրը ղեկավարած Օմար ալ-Բաշիրին։ Նախագահի պաշտոնանկությունից հետո իշխանությունը երկրում անցել է անցումային ռազմական խորհրդին։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, կհանդիպենք 15:00-ին։